Ինչ ենք մենք տրամադրված անել։ Շարունակել մեր պայքարը եւ պարլամենտական պայքարը միայն կարող է ուժեղացնել, այլ ոչ թե փոխարինելու է նաեւ փոխային պայքարը։ Մենք ունենք շատ ակտիվ կողմնակիցներ, մենք ունենք նաեւ փոխային պայքարի մեծ փորձ եւ կարծում եմ այդ համատեղումը միայն ուժեղացնում է մեր հնարավորությունները։ Եվս մի դիտարկում, այս ընտրությունները էապես փոխեցին քաղաքական լանդշաֆտը։ Նաեւ իսկապես էապես փոխեցին խորհրդարանական խորհրդարանի այս լանդշաֆտը քաղաքական եւ արտախորհրդարանական ուժերի լանդշաֆտը փոխեցին։ Մեր մուտքը քաղաքական այս պայքարի մեջ Հայաստան դաշինքի ինչ որտե ցունամի պես մի բան էր քաղաքական դաշտում։ Մենք այս տեմպը պահելու ենք, դինամիկան պահելու ենք եւ համոզված ենք, որ այդ հնարավորությունը մենք ունենք եւ մարդկային պոտենցիալի առումով եւ մեր թիմում կարողությունների մտավոր մեր ուժերի կողմից բավական լուրջ ներուժ կա եւ այդ ներուժը շարունակելու է աշխատել։ Հիմա երևի նաեւ հարց է առաջանում, թե իսկ հետո ինչ կարգի գործակազմ ենք մենք կիրառելու, ինչ հեռանկարներ կան հետագայի համար։ Երեկվա իշխանության հանրահավաքից իմ մոտ ստեղծվել է տպավորությունը, որ իրենք շարունակելու են նույն ոճով աշխատել, որով իրենք աշխատել են այս 3 տարվա ընթացքում, որ ոչ չի փոխվելու։ Իրենք ընկալել են այս քվենները որպես վստահություն հենց իրենց եւ որպես, գիտեք, իրենք ընկալում են, որ ժողովուրդը համաձայն է եւ ուզում է, որ իրենք շարունակեն այն ոճով, որով շարունակել են։ Միջդեռ իմ տպավորությամբ համոզմունքով ուրիշ բան է կատարվել այս ընտրական գործընթացում։ Իսկ եթե իրենք շարունակեն նույն ոճով, նույն վենդետաներով, նույն, այսպես ասենք, ներքաղաքական լարվածությունը շարունակելով, ապա ես որևէ կասկած չունեմ, որ Հայաստանը կաղնած լինելու եւս մեկ արտահերտ ընտրությունների առջև։ Շատ երկար դա չի տևելու։